Տիկնայք և աղջիկներ, մարտի 8-ին Երևանի փողոցներում սպասեք անակնկալների։ Նախորդ տարվա փորձը և անակնկալների այն ինչտեղ էր ունենում իսկապես լավ էր, դրանք պահպանել ենք և ավելացրել էլի մի քանիսը բավական կամերային, մտերմիկ և ուղղակիորեն մեկ անձին ուղղվող, աղջիկներին կանանց ուղղվող փոքրիկ ակցիաներ են, որոնք կարծում են, որ շատ հետաքրքիր կլինեն, նաև մեծ միջոցառումների ցուցահանդեսների տեսքով։ Հայաստանում շնորհակալություն։ Շատ հաճելի է։ Ոչ մի այն ապարքեում մեծ շատ լավ է։ Շնորհակալություն քաղաքապետի, թող այսպիսի ակցիաներ շատ լինեն։ Նախորդ տարվա փորձը ավանդույթ դառնալու միտում ունի։ Արձագանքն այնքան ջերմ էր, որ Երևանի քաղաքապետի հանձնարարությամբ այս մարտի 8-ին նաև մի շարք նոր անակնկալներ են սպասվում։ Անակնկալներ են նախատեսված բավական երիտասարդական ու հետաքրքիր իր տեսակի մեջ, ես չէի ուզի հիմա շատ մանրամասնել անակնկալները, բայց դա ուղված կլինի հայ կնոջն անշուշտ մեծարելուն և նրա հմայքը Երևան քաղաքում կարևորելուն։ Ֆլեշմոբեր, ծաղիկներ, ցուցահանդեսներ ու այլ միջոցառումներ են լինելու Երևանի ոչ միայն կենտրոնում։ Բոլոր 12 վարչական շրջաններում սպասեք տոնի, իսկ թե որ միջոցառումների մասնակիցը կլինեք, պատահականությունը կորոշի։ Ախր տոնական անակնկալներ են սպասվում։